Հան գիննված է Բեյրութի մեջ 1923-ին, ականատես տարսած է մեծ երերնեն պրգված հայության դարավանքներում, լիպանալի անգախության բայկարին, երկրի պարկավաջման և գալուսման հանքրվանին, ընգալած է լիպանանի կաղաքացիական բադերազմի թարմությունը, ապա վերագանքնած է և վերագարուցված կամ կողշարնագ է իր առակելությունը։ Խոսքը անշուշտ Հայ ավետարանական քոլեջի մասին է, որում հիմնադրության 85-րդ ամյակին արդիվ Future News-ի հայկական բաժինը պատրաստեց հետևյալ տեսանյութը։ Կենտրոնական Բեյրութեն ոչ շատ հեռու համրափողոցի մոտ մայրաքաղաքի ավանդական և մշակութային հատվածին մեջ կգանքնի Հայ ավետարանական քոլեջի հսկագարույցը, որ շաբաթավերջին պաշտոնական հանդիսությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ի պալատին մեջ ոգեգոչեց իր հիմնադրության 85-րդ ամյակը։ Դնորեն Զավեն Մսրլյանին համաձայն, հայ ժողովուրդը մեծ երերնեն ետ, կշեշտած է եկեղեցվոյ և դրոցի կարևորությունը, հետևաբար հիմնած է Հայ ավետարանական քոլեջը, նախ զայն անվանելով մանչերով բարձրակույն վարժարան։ Հետ երերնյան առաջին հայ բարձրակույն վարժարանն է, այսինքն հայ սկուլը։ Հիմնած են 1923-ին Հայ ավետարանական համայնքի լուսավոր թևքեր, 1933-ին ամերիկյան հայուհյաց վարժարանին հետ միացած է և դպրոց դարձած է երկսել։ Գտնվելով այսպես կոչված արևմտյան Բեյրութի մեջ հարյուրավոր աշակերտներ ունեցող վարժարանը ականատես դարձած է լիբանանի քաղաքացիական պատերազմի ամենատաժան օրերում, որոնց մեջ շրջանի հայ բնակչության թիվը մեծապես նվազած է։ Այժմ խաղաղ երկար շրջաններ կլային, երբեմն գրիվներու շրջան դպրոցը կփակվեր, գտմիջվեր, աշակերտներ գանուխտուն կարձակվեին, բայց այդ շրջանին բարեբախտաբար ոչ մեկ մարդկային զոհար ծնակրեցինք, այդ շրջանին ուսուցչական կազմը, դլորենությունը, հոգապարտությունը իր թերին վրա էր, դպրոցը սակայն վնասներու շատ ենթարկվեցավ, դասը անգամ դպրոցեն ներխուժում բադայեցավ գրիվներու ընթացքին, ռմբակոծումներու ենթարկվեցավ դպրոցը, նյութական վնասներ գրեց, հսկալի հարված ստացանք աշակերտներու թիվի նվազումով։ Երբ պատերազմը վերջացավ, մեր աշակերտներուն թիվը նվազած էր 91-ի։ 1943 թվականին վեր Բեյրութ քաղաքի Հայ ավետարանական առաջին եկեղեցով պատկանող վարժարանը սարդ ասկին նվիրած է 1514 շրջանավարտ։ Անայժմ կշարունակ է իր առաքելությունը շնորհիվ մնայուն արդիականացման չանքերուն։ Դպրոցը միշտ կարդիականացնեին, ուսման ծրագիրները կվերանային, գետերին լիտանյան պետական ուսման ծրագրին, արդյականացուցած ենք մեր համակարգիչի սենյակը, արդյականացուցած ենք մեր ցերային արվեստի կծակության բաժինը, շատ գեղեցիկ դարալուծարան ունինք, ընդարձակ կրատարան ունինք, իր փորձառութենեն